Առհասարակ իմ համար պունկտուալությունը շատ կարևոր է ու ընդհանրապես ընդունելի չի, երբ որ մարդիկ միշտ ուշանում են աշխատանքից, ես դա չեմ ընդունում։ Կներեք, կներեք, որ ուշացա, սկսեցինք։ Այլ շատ բնական մի հատ բարևենք իրար, որ տիպը նոր ենք տեսել իրար ու չենք բարևել։ Բարև, Մարիամ։ Բարև, Արտո։ Որ բաժնից ես մեր բանկում вообще։ HR բաժնից եմ, հավաքագրման մասնագետ։ Բանկում, բայց բանկում, մենակ բանկից ենք խոսում, ամենատարօրինակ, անգլերեն ասած ridiculous CV-ն, որ տեսել ես ընդհանրապես։ Եղել է դեպք, երբ որ CV-ի փոխարեն ուղարկել են ամուսնալուծության վկայականը։ Եղել է դեպք, երբ որ ուղարկել են վահանաձև գեղձի անալիզի պատասխանները։ Եղել է, որ թեկնածուն գա ինչ որ հաստիքի համար, հետո ժամանակի ընթացքում իր գործառույթները փոխվի, ուրիշ բանով սկսի զբաղվել։ Դե հա, պատահում է։ Դե ես Fast Bank-ում անիմատոր եմ աշխատում։ 10 միլիոներ տակ չեմ գա։ Ի դեպ, այն մարդիկ, ովքեր որ ասում են, որ Հայաստանում գործ չկա, ներկա պահին Fast Bank-ում կա 80 թափուր հաստիք։ Չեմ հավատում ձեր ասածին, սուտ ինֆորմացիա ինչ որ։ Արդեն 81։ Երբ ուզում եք թեկնածուին հարցազրույցի ժամանակ տենց ճանապարհ եք գնա, դադարեցնեք զրույցը, ինչ արտահայտություններ եք օգտագործում։ Շատ լավ, մենք ձեզ կզանգահարենք։ Շատ լավ, մենք ձեզ կզանգահարենք։